Հայաստանում 17 տարեկան երեխաների մոտ 23 ամուսնությունից 23 երեխա է ծնվել, 16-ամյա 2 դեռահաս երեխա է ունեցել։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվում է եզդիական համայնքը ներկայացնող պատգամավոր Ռուստամ Բաքոյանի հեղինակած նախագիծը, որով առաջարկվում է 1-ից 2 տարով բարձրացնել ամուսնության համար թույլատրելի տարիքային շեմը։ Գործող օրենսդրությամբ ամուսնության տարիքային շեմը 18 է, բայց բացառություններ կան ու ըստ էության թույլատրվում է ամուսնանալ 17-16 տարեկանում։ Հիմա առաջարկվում է այդ բացառությունները հանել և թույլ չտալ անչափահասներին ամուսնանալ։ Արդարադատության փոխնախարարը նշեց, վաղ ամուսնությունները նվազել են, բայց դեռևս խնդիրը մտահոգիչ է։ 17 տարեկան երեխաների մոտ 23 ամուսնությունից 23 երեխա ունենք ծնված և 56 ամուսնություն 18 տարեկանների համար, իսկ 16 տարեկան 2 հոգի երեխա է ունեցել արդեն, ասաց նա։ Ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Նազարյանն էլ առաջարկում է տուգանք, տուժ սահմանել, օրինակ 5 միլիոն դրամ, տուգանում ենք երեխայի ծնողներին, ով ուզում է, թող տուգանքը մուծի, չի մուծում, թող գնա աշխատանքային գաղութ, որ իմանա, որ 14 տարեկանում երեխա ունենալը վատ բան է, ասաց նա։